Յոլչյան Production-ը ներկայացնում է Յոլչյան Production. Ուշադրություն. Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցու հարևանությամբ դեպի նավ ռեստորանտանող ճանապարհի սկզբնամասում Թումանյան 16 հասցեում 3 մուտքով ավտոտեղ սպասարկման համար նախատեսված տարածքը տրվում է վարձակալությամբ։ 3 տարածքներն էլ վերանորոգված են, ունեն ավտոտեղ սպասարկում իրականացնելու համար բոլոր հարմարությունները։ Մանրամասների համար կարող եք հեռաձայնել 093 77 04 40 հեռախոսահամարով։ Վանաձոր քաղաքի հանրախանութի հարևանությամբ ծաղկի սրահների շարքում գործող դեղատունն առաջարկում է դեղորայքի լայն տեսականի, առանց տարիքային սահմանափակման պամպերսներ, հիգենիկ տարբեր պարագաներ, մազերի ու մաշկի համար նախատեսված տարբեր կոսմետիկ միջոցներ։ Դեղատանը գործում է մանկական բաժին, որ կարող եք գտնել ձեր մանկան հիգենայի ու առողջության համար անհրաժեշտ ամենը։ Մեր մասնագետները կօգնեն ձեզ ընտրության հարցում։ Դեղատանը մշտապես գործում է զեղչերի ճկուն համակարգ և տարաբնույթ ակցիաներ։ Մեր հասցեն Թումանյան հրապարակ 1-20, հեռախոս 03-22-259-53, առողջ եղեք, բայց անհրաժեշտության դեպքում օգտվեք մեր մասնագիտացված ծառայություններից։ Որպեսզի մեր հարգանքի թուրքը մատուցենք հանուն գաղափարի, մարդու այդ տեսակի և հայրենի օղի համար ավերության ուղին բռնած մարդիկներին, մարդկանց, ում շնորհիվ մենք կանգնած ենք, կամ ապրում ենք անկախ երկրում և որոնց հանդեպ լցված ենք ասաման հարգանքով և երախտապարտությամբ։ Եկեք մեկ րոպե լռությամբ հարգենք մեր հերոսների հիշատակը։ Thank you.
շատ-շատերը իրենց կյանքը տվեցին այսօրվա լավորվա համար, այսօրվա ազատության համար. Բայց ինչ տվեց ազատամարտը, ինչ տվեց երկրապահ կամավորական միությունը մեր ժողովրդին, տվեց ամենակարևորը, ոգին, ազատության ոգին, և վերջապես ողջ աշխարհին ապացուցեց, որ մենք ոչ միայն ողբացող ազգ ենք, այլ նաև պայքարող, կռվող և ընդունակ ենք պաշտպանելու մեր ազատությունն ու անկախությունը։ Արցախյան ազատամարտի ժամանակ ես ուղղակի հիմնականում խոսում եմ աշակերտներին։ Շատ-շատ ձեր հասակակիցներ, 13-ից 15 տարեկան երեխաներ, պատանիներ, դուրս չէին գալիս խրամատից։ Այն ժողովրդի ուղղակի մի փոքր ժողովրդական լեզվով ասեմ, որ թունված է ասել, որ պատուհանից մարդում դուրս են անում, դռնից են հրավիրում, դրսից են դուրս հրավիրում, պատուհանից են հրավիրում։ Խրամատի մի ծայրից դուրս էին հրավիրում, մյուս ծայրից տեսնում էին, որ նորից խրամատում կանգնած է զենքը, և միջայլոց կային երեխաներ, որոնց ինքնուրույն էին ձեռք բերել զենքը, ինչ-ինչ ճանապարհներով զենք էին ձեռք բերել և պայքարում էին իրենց ազատության համար։ Անկախության պայքարը, ազատության պայքարը և Արցախի ազատագրման պայքարը մեզ հույս ներշնչեց, որ ապագայում ևս մենք հայկական հողերի ազատագրումը հեռու չէ, մենք կարող ենք դեռևս տեսնել այդ օրը։ Եվ շատ հավանական է, որ մեր այս ներկայիս սերունդը կտեսնի հայկական հողերի ազատագրումը, ազատագրված մեծ Հայաստանը, մեծ հայքի տարածքում, նոր առավել ևս մեծ տարածքով և ազատության մեջ ապրող մեր ժողովուրդը։ Մեր գորգերը ձեր ճամփեքին, մեր ծաղկունքը ձեր ոտքի տան, ու ձեր երթին ոնց փարքի ջահ Արարատյան արևը բարք, ձեզ են գալի կարոտալի հայոց հովերն ամեն կողմից, ձեզ են փարվում մանկուտ ընկեր ծանոթ գետերը ցնցալից, ձեզնով հպարտ երախտապարտ հայոց հողը ծաղկել նորից, ձեզ ճամփա է բացել սիրո, հարազատներ, բարով եկաք, տեսեք, ձեր թուղմանուկներն են ձեր զենվազում հովերի հետ, աղջիկների հայացքները ձեզ են փնտրում երջանկավել, հշտից ցամքած արցունքը մոր, խնդությունից դարձել եք ել, ձեր մայրերի աչքին ելնեք, մոր գիրկը ձեր, բարով եկաք, եկեք սրբենք այս 4 տարվա փոշին հոգնած ձեր ոտքերի, ու համբուրենք սպիազարդ ձեր թուղճակատը զինվորի, ձեզնից առնենք կարոտ մնկած հարազատի ու ընկերի, ախ, ում հարկի տակ էլ իջնեք, եղբայրն եք մեր, բարով եկաք, սեղան բացեք, թող խառնվեն վիշտ ու խնդում, արցունք ու երկ, մեր քաջերը կարոտել են հայոց գինում, գինի բերեք, հաղթողների փարքի համար, 7 գիշեր, 7 ցերեկ, թող զրնգան նվագ ու երկ, հայոց քաջեր, բարով եկաք։ Hey!
Կատարիր 1 1 2 2 3 3 4 4 5 5 6 6 7 7 8 8 Դասակ
Բնել։ Զենքը։ Դասակ, ձեռնամարտի վարությունները։ Իմաշվով, կատարիր։ Մեկ։ Մեկ։ Երկու։ Երկու։ Երեք։ Երեք։ Չորս։ Չորս։ Հինգ։ Հինգ։ Վեց։ Վեց։ Յոթ։ Յոթ։ Ութ։ Ութ։ Դասակ։ Իզեն։ Ձախ։ Դաս։ Դեպի ելման դիր, կայլով։ Բար։ Ուշադրություն,
Վանաձորի Սուրբ Աստվածածին եկեղեցու հարևանությամբ դեպի նավ ռեստորան տանող ճանապարհի սկզբնամասում Թումանյան 16 հասցեում 3 մուտքով ավտոտեղ սպասարկման համար նախատեսված տարածքը տրվում է վարձակալությամբ։ 3 տարածքներն էլ վերանորոգված են, ունեն ավտոտեղ սպասարկում իրականացնելու համար բոլոր հարմարությունները։ Մանրամասների համար կարող եք հեռաձայնել 093 77 04 40 հեռախոսահամարով։ Վանաձոր քաղաքի հանրախանութի հարևանությամբ ծաղկի սրահների շարքում գործող դեղատունն առաջարկում է դեղորայքի լայն տեսականի, առանց տարիքային սահմանափակման պամպերսներ, հիգենիկ տարբեր պարագաներ, մազերի ու մաշկի համար նախատեսված տարբեր կոսմետիկ միջոցներ։ Դեղատանը գործում է մանկական բաժին, որ կարող եք գտնել ձեր մանկան հիգենայի ու առողջության համար անհրաժեշտ ամենը։ Մեր մասնագետները կօգնեն ձեզ ընտրության հարցում։ Դեղատանը մշտապես գործում է զեղչերի ճկուն համակարգ և տարաբնույթ ակցիաներ։ Մեր հասցեն Թումանյան հրապարակ 1-20, հեռախոս 03-22-259-53, առողջ եղեք, բայց անհրաժեշտության դեպքում օգտվեք մեր մասնագիտացված ծառայություններից։